Կարձականքեք, որովհետև պարբերաբար Ալիևը ավելի շատ ձեզանից եւ Ռոբերտ Քոչարյանից է խոսում, քան օրինակ Նիկոլ Փաշինյանին է արձագանքում։ Այդ արդեն իրենց խնդրումն է, ոչ թե մեր։ Իսկ իրենց ցանկությունների հետ կապված ինչ կարող եք ասել։ Իրենց ցանկությունները չեն կարող իրականանալ։ Պարոնախակա, չկա մտավախություն, որ իշխանությունը կարող է ուժ գործադրել։ Բայց ինչու՞ է ուժ գործադրել։ Իշխանությունը գողա որ ծրի։ Պարոն նախագահ, ներողություն եմ խնդրում, Նիկոլ Փաշինյանն ասում է, որ միջազգային հանրությունը Երևանին որտորում է, որպեսզի նշաձող իջեցնեն Արցախի հարցում։ Միջազգային հանրություն ասելով ում նկատի ունի եւ երբ պաշտոնավարում է։ Երբ պաշտոնավարում է։ Ո՞վ է միջազգային հանրությունը։ Երբ պաշտոնավարում է, պարոն նախագահ, միջազգային հանրությունից որևէ մեկը Արցախի կարգավիճակի հարցում նշաձող իջեցնելու վերաբերյալ։ Զգուշ։ Աստարի միջազգային հանրությունը ասում էր, որ Արցախը պետք է որոշվի։ Մի բան արեք, ուշադրություն մի դարձրեք այդպիսի ասածների վրա։ Բայց եթե նայեք, Ժորժան, հետևը կբացեք ժողովը։ Նախագահ, կարծում եք, որ իշխանապողություն լինի, հնարավոր կլինի։ Զգուշ։ Կարծում եք, որ իշխանապողություն լինի, հնարավոր կլինի Արցախը փրկել։ Արդեն ես պատասխանել եմ։